Թույլ տվեք մեր այս աշխատանքային նիստը համարել բացված։ Մենք արդեն մի քանի շաբաթ եւ Հայազգային կոնգրեսի քաղաքորդում եւ կենտրոնական գրասենյակում բազմաթիվ ինտենսիվ քննարկումներ ենք ունեցել մեր մարտավարական եւ ռազմավարական խնդիրների շուրջ, որոնք իհարկե սերտորեն կապված են եւ ներքին քաղաքական եւ արտաքին քաղաքական զարգացումների հետ։ Եվ այդ քննարկումների ընթացքում հանգեցինք այն եզրակացության, որ շատ կարեւոր է այսօր անցկացնել այս նիստը Հայազգային կոնգրեսի քաղաքորդի եւ կենտրոնական գրասենյակի համատեղ նիստը, որին որոշեցինք հրավիրել Հայազգային կոնգրեսի բոլոր տարածքային կառույցների ղեկավարների։ Ես այս ժողովը կոչել եմ հին ավանդույթի համաձայն ակտիվի ժողով, որտեղ ասվեց, ովքեր են մասնակցում, մոռացվեց ասել, որ նաև իմ կողմից հրավիրված մոտ մեկ տասնյակ մարդ կա, դրանք մեր քաղբանտարկյալներն են, որոնք այս ստրուկտուրաների մեջ չէին մտնում։ Իմ նախորդ ելույթում ես խոստացել էի մի այլ առիթով ավելի հանգամանորեն անդրադառնալ հայ-թուրքական արձանագրություններին։ Գիտեք, խոսակցություններ եղան մեր հայտարարության վերաբերյալ, ինչ-որ դժգոհություններ արտահայտվեցին եւ այլն եւ այլն, ուստի այս խոսակցությունը անհրաժեշտ է։ Կարծում եմ, դրանց ստորագրման արդյունքում հստակեցված ներկա իրավիճակը հարմարագույն առիթն է այդ խոստումը կատարելու համար։ Ես կաշխատեմ զերծ մնալ զգացմունքային գնահատականներից և կատարվածն ու դրա հետևանքները վերլուծել բացառապես քաղաքական տեսակետից։ Ստիպված եմ միայն զգուշացնել, որ ի հեճուկս մամուլի սպասումների ելույթս ոչ թե ծրագրային է, այլ ավելի շուտ բացատրական, թեև չեմ ժխտում նաև ծրագրային ելույթի անհրաժեշտությունը։ Եվ այսպես, հակառակ Հայաստանում և Սփյուռքում ծավալված բողոքի տպավորիչ ցույցերին, Սերժ Սարգսյանը, ինչպես և սպասվում էր, այնուամենայնիվ ստորագրեց խնդրո առարկա վիճահարույց արձանագրությունները, ակնհայտորեն ղեկավարվելով ոչ թե պետական կամ ազգային շահերով, այլ բազմից ենք ասել արտաքին աշխարհում լեգիտիմություն ձեռք բերելու և սեփական իշխանությունը պահպանելու նպատակով։ Հայ և թուրք պատմաբանների հանձնաժողովի ստեղծման հարցում նրա դրսևորած անհարկի զիջումը բավական է այս պնդումը անառարկելի համարելու համար, քանի որ որևէ այլ նկատառումով դա ուղղակի անհնար է բացատրել։ Զարմանալու ոչինչ չկա, կար ժամանակ, երբ հայ թագավորները համապատասխան ծառայությունների դիմաց իշխանության տվչություն ինվեստիտուրայի էին ստանում արաբներից, կար ժամանակ մոնղոլներից, այժմ էլ ահա Սարգսյանը տվչություն է ստանում արևմուտքից, նույնպես համապատասխան ծառայությունների դիմաց։ Արդարությունը պահանջում է նշել, սակայն, որ Սերժ Սարգսյանը միայնակ չիրագործեց հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման ծրագիրը։ Այդ հարցում նրան անվերապահ աջակցություն ցուցաբերեցին Հայաստանի Հանրապետական օրինաց երկիր և բարգավաճ Հայաստան կուսակցությունները, հայոց եկեղեցու գերագույն հոգևոր խորհուրդը, առաջնորդությամբ Գարեգին երկրորդ կաթողիկոսի, նախագահին առընթեր հանրային խորհուրդը Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ, Ամերիկայի հայկական համագումարը
նախագահությամբ Հրայր Հովնանյանի, հայ բարեգործական ընդհանուր միությունը, պատվո նախագահությամբ Լուիս Սիմոն Մանուկյանի, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիայի նախագահությունը, գլխավորությամբ Ռադիկ Մարտիրոսյանի, Հայաստանի քրեաօլիգարխիկ տնտեսական վերնախավը, հանձինս բոլոր մականունավոր հայտնի դեմքերի, պետական բուհերի ռեկտորները, իդեմս Արամ Սիմոնյանի, Սուրեն Զոլյանի և մյուսների, և վերջապես ողջ նոմենկլատուրային մտավորականությունը Զորի Բալայանի, Սոս Սարգսյանի, Պերճ Զեյթունցյանի, Ռուբեն Գևորգյանցի և այլոց լուր համաձայնությամբ։ Հատկանշական է սակայն, որ նշածս կազմակերպությունների ու խավերի ներկայացուցիչներից ոչ ոք, բացի հատուկենտ հանրապետականներից, քաջություն չունեցավ անհատապես պաշտպանելու Սերժ Սարգսյանի որդեգրած քաղաքականությունը, այլ փոքրոգաբար պատսպարվեց անձնական պատասխանատվություն չպահանջող կոլեկտիվ սատարումների և հայտարարությունների ետևում։ Բոլորը փաստորեն լքեցին ու մենակ թողին իրենց նախագահին։ Ոչ մի նախարար, ոչ մի ակադեմիկոս, ոչ մի ռեկտոր, ոչ մի օլիգարխ և ոչ մի մտավորական անձամբ չկանգնեց նրա կողքին։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական արձանագրությունների քննադատներին, ապա որպես այդպիսիք տարբեր նկատառումներով ու դրսևորումներով հանդես եկան սփյուռքահայ զանգվածները, Մեծի տան ընկիլիկյո կաթողիկոսությունը, Հայ ազգային կոնգրեսը, Հայ հեղափոխական դաշնակցությունը, Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը, Ժառանգությունը, Նոր ժամանակները, Միացում և Սարդարապատ հասարակական շարժումները, Ռամկավար ազատական կուսակցության որոշ թևեր, դաշնակցության հրապարակային միջոցառումներին միացած շուրջ 1 տասնյակ մանր կազմակերպություններ, ինչպես նաև մի քանի անհատ քաղաքական գործիչներ կամ քաղաքագետներ՝ Վարդան Օսկանյան, Տիգրան Թորոսյան, Անդրանիկ Թևանյան, Արամ Ամատունի, Հակոբ Բադալյան և այլք։ Հարկ է նկատի ունենալ սակայն, որ ընդդիմախոս ճամբարը առերևույթ ընդհանրությամբ հանդերձ ի հայտ բերեց մոտեցումների մի սկզբունքային տարբերություն։ Մոտեցումներ, որոնցից մեկի կրողը Հայ ազգային կոնգրեսն է, իսկ մյուսինը մնացյալ բոլոր թվարկված ուժերը։ Այս հանգամանքն առաջացրեց որոշ թյուրըմբռումներ ու անհասկացողություններ, որոնք կարոտ են հստակ պարզաբանումների։ Մինչ այդ սակայն անհրաժեշտ է նշել, որ հստակ սահմանազատված այս երկու ճամբարներից բացի եղավ նաև անտարբերների մի հսկայական զանգված, որն ընդհանրապես որևէ կերպ չարձագանքեց հայ-թուրքական արձանագրություններին, ինչպես չի արձագանքում նաև Ղարաբաղյան կարգավորման վտանգավոր զարգացումներին։ Որքան էլ տխուր ու մտահոգիչ, այս երևույթը սակայն զարմանալի չէ, քանի որ սեփական իշխանություններից ճնշված, իրավազրկված, կեղեքված ու սովորական գոյակարշության դատապարտված ժողովրդից չի կարելի հայրենասիրական օրդկում սպասել։ Ընդ որում, նշված երևույթը, որը գիտականորեն ուսումնասիրված է, հատուկ է ոչ միայն մեզ, այլև բոլոր մնացյալ ժողովուրդներին։ Այն բազմիցս դրսևորվել է պատմության մեջ և եղել շատ պետությունների ու նույնիսկ կայսրությունների կործանման պատճառներից մեկը։ Հասարակության անտարբերությունն անշուշտ առայժմ ձեռնտու է իշխանություններին և պետք է առաջին հերթին անհանգստացնի ընդդիմությանը, բայց վերջին հաշվով այդ անտարբերությունը շրջվելու է իշխանությունների դեմ, երբ որևէ վճռական պահի նրանք կարիքն ունենան հասարակության աջակցության, այդ աջակցությունը չեն ստանալու։
Սակայն սա թեև չափազանց կարևոր, բայց միանգամայն առանձին հարց է, որը դուրս է այսօրվա մեր քննության բուն առարկայից, այն է ընդդիմադիր ճամբարի դիրքորոշումների գնահատականից։ Ըստ այդմ, անզեն աչքով իսկ նկատելի է, որ ի տարբերություն կոնգրեսի, որը հայ-թուրքական արցանագրություններին ընդդիմացավ ռեալ քաղաքականության դիրքերից, մյուս ուժերը խնդիրը տեղափոխեցին գաղափարախոսական հարթություն, այսինքն հայ դատի ոլորտ, որը ոչ մի կապ չունի ռեալ քաղաքականության և մեր երկրի իրական շահերի հետ։ Կոնգրեսն արտահայտեց երկու հստակ առարկություն, որոնցից մեկը վերաբերում է ցեղասպանության իրողությունը կասկածի տակ դնող պատմաբանների հանձնաժողովի ստեղծմանը, մյուսը արցանագրությունների վավերացման պայմանին, որը Թուրքիայի համար հնարավորություն է ստեղծում Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը պայմանավորել Ղարաբաղյան հարցի լուծման։ Ի տարբերություն կոնգրեսի, հայդատականություն դավանող քաղաքական ուժերը նշված առարկություններին գումարեցին նաև հայ-թուրքական ընդհանուր սահմանի ամրագրման անընդունելիության, Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ու հայ ժողովրդի պատմական իրավունքների ճանաչման, ինչպես նաև արևմտահայության կրած նյութական վնասների փոխհատուցման հարցերը։ Այսպիսով, այդ ուժերը տպավորություն ստեղծեցին, թե իբր հայ-թուրքական արցանագրությունների քննադատության հարցում կոնգրեսը պասիվություն ու անսկզբունքայնություն է դրսևորում և միայն իրենք են դրջորեն պայքարում Սերժ Սարգսյանի վարած ազգակործան քաղաքականության դեմ։ Այնինչ իրականում, իրենց առաջ քաշած իրացիոնալ պահանջներով նրանք, խնդրում եմ ուշադրություն դարձնել, նրանք մի կողմից անլրջացրին արցանագրությունների պարունակած ամենավտանգավոր դրույթի պատմաբանների հանձնաժողովի ստեղծման մերժելիության փաստարկը։ Իսկ մյուս կողմից մեծագույն ծառայություն մատուցեցին Սերժ Սարգսյանին, ակամա բարձրացնելով վերջինիս միջազգային վարկը։ Հակառակ հայաստանյան և մանավանդ սփյուռքյան ցույցերում կրած անհատական նվաստացումներին Սարգսյանը ազգայնական հիստերիայի շնորհիվ միջազգային ասպարեզում անսահմանորեն ուժեղացրեց իր դիրքերը, աշխարհին ներկայանալով որպես 21-րդ դարին արժանի իրատես ու վճռական պետական գործիչ, որը պատրաստ է հանուն իր սկզբունքների դիմել համարձակ իրագործումների և պայքարել հետամնաց ազգայնական ուժերի դեմ։ Սա է միջազգային տպավորությունը Հայաստանի իրականությունից։ Ամենևին պատահական չէ հետևաբար, որ արցանագրությունների ստորագրումից անմիջապես հետո նա ճանաչվեց շաբաթվա եվրոպացի, որից դեպի Նոբելյան մրցանակ մի քայլ է մնում, և այդ քայլը հայտնի է բոլորին։ Ծայրահեղ ազգայնականները, մանավանդ դաշնակցությունը, իրենց անհարմար վիճակի մեջ են դնում նաև մի այլ առումով, այն է մի կողմից պաշտպանելով առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման սկզբունքը և դրա հիման վրա բողոքելով Թուրքիայի ներկայացրած նախապայմանների դեմ, մյուս կողմից վերջինիս առջև սեփական նախապայմանները դնելով։ Պետարքիրը, մի կողմից Թուրքիային ասում են, դու նախապայման չպետք է դնես, մյուս կողմից իրենք Թուրքիայի առջև 10 նախապայման են դնում։ Մեր կապարանոց չթվալու համար հարկ եմ համարում մի ներողություն ընդարձակ մեջբերում կատարել Դաշնակցության Հայաստանի կազմակերպության գործունեության ուղենիշերը վերնագիրը կրող փաստաթղթից, որում այդ մասին բառացիորեն ասված է հետևյալը. Հայաստանի և Թուրքիայի միջև բնականոն հարաբերություններ հաստատելու համար նախադրյալներ կարող են ստեղծվել միայն Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու և հատուցման պատրաստակամություն դրսևորելու, ինչպես նաև
Թուրք ադրբեջանական միասնական հակահայկական քաղաքականությունը դադարեցնելու դեպքում։ Պատմական այս շրջափուլում առանց նախապայմանների երկկողմ հարաբերությունները կարգավորելու գործընթաց սկսելը չափազանց լուրջ եւ պատասխանատու քայլ է։ Եվ Հայաստանի կողմից միակ զիջումը պետք է հանդիսանա։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է անհրաժեշտ դիմակայություն ապահովի թուրք-ադրբեջանական տանդեմի հակահայկական ծրագրերին եւ առաջնորդվի հետեւյալ սկզբունքներով։ Թուրքիայի կողմից ներկայացվող նախապայմանները գնահատել որպես անօրինական եւ մեր ազգային արժանապատվությունը վիրավորող։ 100%-ով համաձայն եմ։ Բացառել հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման առկա գործընթացների փոխկապակցումը, ինչը կհանգեցնի հայ դատի ամբողջական փաթեթի անթույլատրելի տրոհման։ Մի քիչ անհասկանալի նախադասությունից համար։ Չկնքել որևէ պայմանագիր, որով կարող է ուժը կորցված ճանաչվել կամ վերացվել ԱՄՆ նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի միջազգային իրավական նշանակությունը։ Մինչև բովանդակ հայ ժողովրդի անժամանցելի իրավունքների վերականգնումը, Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգի անկախտելի մասը պետք է կազմեն հայոց ցեղասպանության ճանաչման եւ փոխհատուցման հարցերը։ Բացառել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթաց դուլացնող որևէ գործողություն, այդպիսով իջիկ դարձնելով ուրացման թուրքական քաղաքականության փորձերը։ Մարդ կարող է ուղագի թևաթափ լինել քաղաքականության հետ կապ չունեցող եւ հակասություններով լի այս բարակույտից։ Եթե խնդիրը չվերաբերեր մի այնպիսի լուրջ թեմայի, ինչպիսին հայ-թուրքական հաշտեցումն է, ապա կարելի էր կարծել, թե մենք գործ ունենք ոչ թե կուսակցական ծրագրի, այլ քաղաքական պամֆլետի հետ։ Այդուհանդերձ, որքան էլ խրթին ու հակասական, ասվածի իմաստը չափազանց պարզ է։ Ըստ դաշնակցության, Հայաստանը Թուրքիայի հետ հարաբերությունները պետք է կառուցի այնպիսի պայմանագրի հիման վրա, որը չբացառի ապագայում վերջինիս առջև ցեղասպանության ճանաչման եւ տարածքային ու նյութական փոխհատուցման պահանջներ դնելու հնարավորությունը։ Դրված լինելով, որ Թուրքիան երբեք չի համաձայնելու նման պայմանների, հետևաբար նույնքան պարզ է նաև այս դիրքորոշման նպատակը։ Այն է, ամեն ինչ անել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը վիժեցնելու համար։ Որքան էլ դաշնակցությունը միայն փաստաթղթում պնդի, թե դեմ չէ եւ երբեք էլ դեմ չի եղել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների բնականոնացմանը։ Դաշնակցության եւ հայդատական մյուս ուժերի պատկերացմամբ հայ-թուրքական հարաբերությունները պետք է բնականոնացվեն ոչ թե փողզիչումների ու բարի կամքի դրսևորման, այլ Թուրքիայի անվերապահ կապիտուլյացիայի հիման վրա։ Իսկ քանի որ Թուրքիան կարծես թե կապիտուլյացիայի մտադրություն չունի, նրանք քաջություն պետք է ունենան բացեի բաց հայտարարելու, որ ընդհանրապես դեմ են հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Վերջի վերջո ինչներից է պետք այդ կարգավորումը, եթե Վարդան Օսկանյանի հանճարեղ դատողությամբ Հայաստանը դեռ 100 տարի էլ կարող է զարգանալ շրջափակումների պայմաններում։ Բացի այս ամենից, հայդատական ուժերի առնվազն մի մասի պահվածքը անլուրջ ու խոցելի է նաև պարկեշնության առումով։ Բոլորովին անհասկանալի օրինակ, թե ինչ իրավունքով է դաշնակցությունը բողոքում հայ-թուրքական ներկա սահմանների դեմ, երբ ինքն է Ալեքսանդրապոլի պայմանագրով գծել այդ սահմանները։ Կամ ինչպես է Թուրքիայից պահանջում ճանաչել հայ ժողովրդի պատմական իրավունքները, երբ նույն այդ պայմանագրով հրաժարվել է Սևրի դաշնագրից։ Ասվածը հավասարապես վերաբերում է Վարդան Օսկանյանին։ Ինչու է հանկարծ նա հիշել Արևմտահայաստանն ու հայրենի Մարաշը,
Երբ իր պաշտոնավարության շրջանում որևէ կերպ չարձագանքեց Թուրքիայից հողային պահանջներ չունենալու մասին Ռոբերտ Քոչարյանի արած հայտարարությանը։ Չասած, որ դա դավաճանություն է, որ դրանով ոտնահարվում են հայ ժողովրդի պատմական իրավունքները եւ այլն։ Հետևաբար, Դաշնակցությունն ու Օսկանյանը ում պիտի հավատացնեն, որ իրենց այսօրվա պահվածքն անկեղծ է ու միտված չէ էժան քաղաքական դիվիդենդներ շահելու։ Թերևս ավելորդ չէ նշել, որ հասարակության մեծամասնության համոզմամբ անկեղծություն չի բուրում նաև Դաշնակցության Հայաստանի կազմակերպության ձևական բողոքի ցույցերից և հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման պատասխանատվությունը Սերժ Սարգսյանի փոխարեն Էդվարդ Նալբանդյանի ուսերին բարդելու համար ձգտումից։ Վերջապես, Սերժ Սարգսյանի դեմ ուղված հայդատական քննադատությունը անտեղի է նաև պատմական ճշմարտության տեսակետից։ Արդարացի չէ նրա գործած բազմաթիվ մեղքերին նաև չգործած մեղքեր գումարել։ Սարգսյանը չէ, որ առաջինն է ճանաչել հայ-թուրքական ներկայիս սահմանը։ Նրանից առաջ դա արել են դաշնակները և բոլշևիկները Ալեքսանդրապոլի և Ղարսի պայմանագրերով։ Նա չէ, որ հրաժարվել է Թուրքիայի նկատմամբ տարածքային նկարտումներից կամ պահանջներից։ Դա արել է Ռոբերտ Քոչարյանը։ Նա չէ, որ Թուրքիայից պահանջելով ճանաչել հայոց ցեղասպանությունը, ի պատասխան ստացել է պատմաբանների հանձնաժողով ստեղծելու առաջարկը։ Այդ բանն արել են Քոչարյանն ու Վարդան Օսկանյանը։ Նա չէ, որ Ղարաբաղը դուրս է մղել կարգավորման գործընթացից։ Դա եղել է Քոչարյանի, Օսկանյանի և Արկադի Ղուկասյանի սև գործը։ Եվ վերջի վերջո Սարգսյանը չէ, որ նվաճել է մադրիդյան սկզբունքները։ Դրանք նա ժառանգել է Քոչարյանից ու Օսկանյանից։ Այս հարցերում Սարգսյանը պատասխանատու է միայն այնքանով, որքանով մաս է կազմել Քոչարյանի վարչակազմին, ընդ որում ոչ ավելի, քան վերջինիս մաս կազմած կամ նրան սատարած մնացյալ ուժերը, որոնցից ոմանք այսօր փորձում են ընդդիմություն խաղալ և այդ կերպ խուսափել պատասխանատվությունից։ Հայ-թուրքական արձանագրությունների քննադատության հարցում կոնգրեսի պասիվության կամ անսկզբունքայնության վերաբերյալ տպավորությունը արդ բխում է վերջինիս դիրքորոշումը հայդատականների ավելի սուր ու արմատական թվացող դիրքորոշման հետ համեմատության մեջ դնելու Խապուսիկ հանգամանքից։ Խապուսիկ առաջին հերթին այն տարրական ճշմարտությունը անուշադրության մատնելու պատճառով, որ քաղաքականության մեջ արժեքավորը ոչ թե սուրն ու արմատականն է, այլ արդյունավետն ու բանականը։ Ինչ էլ կոնգրեսի մասին մտածեն, լինելով խիստ ռացիոնալ քաղաքական շարժում, վերջինս չէր կարող միանալ հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման արդիվ ծավալված ազգայնական հիստերիային և դրանով նպաստել միջազգային ասպարեզում Սերժ Սարգսյանի դիրքերի էլ ավելի ուժեղացմանը։ Անձնապես ես և կոնգրեսականներից շատերը այդ բանը չէին կարողանել նաև զուտ գաղափարախոսական նկատառումներով, այն է հայդատականության նկատմամբ ունեցած սկզբունքային վերապահումների պատճառով։ Հայդատը կամ այլ կերպ պահանջատիրությունը պետականազուրկ ազգին վայել դավանանք է։ Պետություն ունեցող ազգը պետք է առաջնորդվի բոլորովին այլ կատեգորիաներով։ Ժամանակն է վերջապես գիտակցել, որ քաղաքականության և իրավագիտության մեջ պատմական իրավունք հասկացություն գոյություն չունի։ Եվ չի կարելի աշխարհի հետ խոսել այդ լեզվով։
ամեղսունակի վիճակում չհայտնվելու համար։ Միևնույն է, այդ լեզուն հասկացող չկա ու երբեք չի լինելու։ Մեզ ծիծաղելի վիճակի մեջ չդնենք։ Պատմական իրավունք տերմինը պատկանում է պրոպագանդայի ոլորտին։ Իսկ պրոպագանդան որքան էլ կարևոր, չի կարող ու չպետք է փոխարինի քաղաքականությանը։ Ասվեց արդեն, որ կոնգրեսի համար հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը եղել և մնում է ոչ թե գաղափարախոսական, այլ քաղաքական խնդիր։ Հետևաբար, ստորագրված արձանագրությունները մենք պարտավոր էինք գնահատել բացառապես քաղաքական հարթության վրա, ինչպես և վարվել ենք։ Ըստ այդմ, ռեալ քաղաքականության տեսակետից մեզ համար արձանագրությունների պարունակած դրույթներից միակ անընդունելին հայ և թուրք պատմաբանների հանձնաժողովի ստեղծմանը վերաբերող կետն է։ Ինչու ենք մենք առանձնապես կարևորում այդ հարցը։ Որովհետև, առաջին, հակառակ պաշտոնական քարոշչության պնդումներին և հավաստիացումներին, այդ հանձնաժողովի քննության գլխավոր, եթե ոչ միակ առարկան, լինելու է ցեղասպանության հարցը։ Այլապես, նրա ստեղծումը Թուրքիան չէր համարի իր ամենամեծ նվաճումը։ Երկրորդ, դրանով ինքնաբերաբար կասկածի տակ է դրվելու հայոց ցեղասպանության իրողությունը և դադարեցվելու է նրա միջազգային ճանաչման գործընթացը։ Մենք չենք հավատում անշուշտ, որ հայոց ցեղասպանությունն անցյալում ճանաչած երկրների խորհրդարանները չեղյալ են հայտարարելու իրենց որոշումները։ Բայց դրա հետ մեկտեղ չենք կասկածում, որ ոչ մի այլ երկիր այլևս նման որոշում չի ընդունելու։ Եվ երրորդ, դրանով նաև ծանր բարոյահոգեբանական հարված է հասցվելու Սփյուռքին, որի ինքնությունը սուբյեկտիվ ցանկություններից անկախ ողբերգական հանգամանքների բերմամբ խարսխված է ցեղասպանության վրա։ Թեև ես կնախընտրեի, որ այն խարսխված լիներ հայոց պետականության զորացման գաղափարի և համամարտկային արժեքների վրա։ Որ կողմից էլ հարցը դիտարկելու լինենք, ակնհայտ է դառնում, որ Սերժ Սարգսյանը պատմաբանների հանձնաժողովի ստեղծմանը տված համաձայնությամբ մի այնպիսի ճակատագրական և աններելի սխալ է գործել, որը թերևս երբևէ հնարավոր չլինի շտկել։ Ընդ որում, սխալն աններելի է ոչ միայն քաղաքական, այլ նաև գործնական առումով։ Եթե պատմաբանների հանձնաժողովի ստեղծման նպատակը հայ-թուրքական հաշտեցմանը նպաստելն է, ապա հազիվ թե ծառայի այդ նպատակին։ Քանի որ ամենայն հավանականությամբ այն վերածվելու է անվերջ բանավեճերի թատերաբեմի, ավելի ևս խորացնելով երկու ժողովուրդների հակասությունները։ Իսկ եթե հանձնաժողովի ստեղծման հարցում դրսևորած զիջման դիմաց Հայաստանի դիվանագիտությունն ակնկալում է հասնել հայ-թուրքական սահմանի բացմանը, ապա այդ զիջումը միանգամայն անհարկի է, քանի որ սահմանի բացման հարցը կախված է ոչ թե դրանից, այլ Ղարաբաղյան խնդրի լուծումից։ Այսինքն, պատմաբանների հանձնաժողով ստեղծվեր թե ոչ, միևնույն է, Ղարաբաղյան հակամարտության կարգավորումից հետո կարգավորվելու էին նաև հայ-թուրքական հարաբերությունները, և սահմանը բոլոր դեպքերում բացվելու էր։ Այնպես որ, եթե պատմաբանների հանձնաժողովի ստեղծումը սովորական առևտրային գործարք էլ համարենք, ապա դա միանգամայն ձախորդ գործարք է, կամ գործարք է ոչ թե հանձնաժողով սահմանի բացման դիմաց, այլ լավագույն դեպքում հանձնաժողով Սերժ Սարգսյանի լեգիտիմության ճանաչման դիմաց բովանդակության։ Ի տարբերություն մյուս քաղաքական ուժերի, որոնք պատմաբանների հանձնաժողովի ստեղծման արդիվ սկսել են մտահոգություններ արտահայտել հիմնականում հայ-թուրքական արձանագրությունների հրապարակումից հետո,
այսինքն օգոստոսի 31-ից հետո հայ ազգային կոնգրեսն այդ մասին ահազանգել է շատ ավելի վաղ ու բազմիցս Վերջին 2 տարվա ընթացքում միայն ես այդ հարցին հանգամանորեն անդրադարձել եմ իմ 7 տարբեր ելույթներում Առաջին անգամ դեռևս 2007 թվականի դեկտեմբերի 8-ին Այս փաստերը ես արձանագրում եմ ոչ թե ուրիշներին կշտամբելու նպատակով, այլ ցավով ու կրկին քաղաքական նկատառումներով։ Կարծում եմ, որ եթե մնացյալ քաղաքական ուժերը ժամանակին արձագանքեին կոնգրեսի հնչեցրած ահազանգերին եւ կենտրոնանային բացառապես տվյալ խնդրի վրա, նամանավանդ առանց այն պխտորելու պահանջատիրական հարցադրումներով, ապա թերևս հնարավոր լիներ կասեցնել հայ-թուրքական արձանագրություններում պատմաբանների հանձնաժողովի ստեղծման վերաբերյալ դրույթի ընդգրկումը։ Բացի պատմաբանների հանձնաժողովի վերաբերյալ ունեցած սկզբունքային առարկությունից, կոնգրեսն, ինչպես արդեն նշվեց, մտավախություն էր արտահայտել նաև խորհրդարանների կողմից հայ-թուրքական արձանագրությունների վավերացման պայմանի արդիվ։ Նման պայման ինքնին խնդիր չպիտի հարուցեր։ Եթե Թուրքիային հնարավորություն չտար վավերացման հարցը կապել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման պահանջի հետ։ Որ այս մտավախությունը անհիմն չէ, հաստատվում է, ինչպես թուրքական խորհրդարանում արձանագրությունների վավերացման արդիվ սկսված քննարկումների ոլորտով, այնպես էլ այդ երկրի բարձրաստիճան պաշտոնյաների անվերջ հայտարարություններով։ Այս ամենից հետո էլ պնդել, թե իբր հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը կապված չէ Ղարաբաղյան խնդրի լուծման հետ, պարզապես անհեթեթություն է։ Ավելին, այդ համառ պնդումները, որոնք անընդհատ հնչում են թե Հայաստանի, թե արևմտյան երկրների դիվանագետների շուրթերից, ճիշտ հակառակն են ապացուցում։ Այն է, որ հայ-թուրքական կնճիռը և Ղարաբաղյան հակամարտությունը լուծվելու են փաթեթով։ Դա ես կանխատեսել էի դեռևս 2008 թվականի հոկտեմբերի 17-ի իմ ելույթում, ավելացնելով նաև, որ փորձ է արվելու այդ փաթեթում ընդգրկել նաև ցեղասպանության ուսումնասիրության նպատակով հայ և թուրք պատմաբանների սկզբված հանձնաժողովի ստեղծման հարցը, ինչն այսօր արդեն իրականություն է։ Քննարկված հարցերի արդիվ ավելի հստակեցնելու համար կոնգրեսի դիրքորոշումը հարկ եմ համարում ևս մեկ անգամ շեշտել մեր կողմից բազմիցս ներկայացված հետևյալ հիմնադրույթները։ Առաջին. Մենք կողմենք թե հայ-թուրքական հարաբերությունների, թե Ղարաբաղյան հակամարտության շուտափույթ կարգավորմանը, որը հիմնված պետք է լինի փոխզիջման և հավասարակշռվածության սկզբունքների վրա։ Դրա հետ մեկտեղ վճռականորեն դեմ ենք հայ և թուրք պատմաբանների հանձնաժողովի ստեղծմանը, որը հայոց ցեղասպանության իրողությունը կասկածի տակ դնելուց բացի ոչ թե նպաստելու, այլ ընդհակառակը խանգարելու է հայ-թուրքական հաշտեցմանը։ Երրորդ, Ղարաբաղի հարցում մեզ համար խնդրահարույց է կարգավորման որևէ ծրագիր, որում հստակեցված չէ խաղաղապահ ուժերի տեղակայման պարագան, սահմանված չէ Լաչինի միջանցքի կարգավիճակը և ամրագրված չեն հանրաքվեի անցկացման պայմանները։ Չորրորդ, հայ-թուրքական հարաբերությունների և Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բնագավառներում վտանգավոր զարգացումների կասեցման միակ միջոցը իշխանապողությունն է, որի իրագործումը սակայն անհնար է, քանի դեռ այդ բանը չեն գիտակցել բոլոր քաղաքական ուժերը և չի հաղթահարվել հասարակության զգալի մասի անտարբերությունն ազգային հարցերի նկատմամբ։ Հինգերորդ, քաղաքական ուժերի ջրբաժանը Սերժ Սարգսյանի հրաժարականի հարցն է, ովքեր դա պահանջում են, իրական ընդդիմություն են, իսկ ովքեր չեն պահանջում, իշխանության կողմն են, որքան էլ ձևացնեն, թե իսկապես մտահոգված են նշված անցանկալի զարգացումներով։ Եվ վեցերորդ, իշխանապողության
եւ Հայաստանում սահմանադրական կարգի վերականգնման գործում մենք պատրաստ ենք համագործակցել ցանկացած այդ թվում ոչ գաղափարակից ուժի հետ բացառությամբ արտաքին ուժերի։ Ես հաշեշտում եմ եւ ինձ համար ամենակարևոր հարցն է բացառությամբ արտաքին ուժերի։ Որքան ինձ հայտնի է, որևէ այլ քաղաքական ուժ այսպիսի հստակ իրատեսական եւ Հայաստանի ու Ղարաբաղի իրական շահերից բխող դիրքորոշում չի արտահայտել։ Ոչ մի թիզ հող, ոչ մի զիջում կամ ոչ մի հաշտեցում կարգախոսները, որքան էլ հստակ թվացող, ինձ համար քաղաքական դիրքորոշում չեն։ Եվ ավելին, հղի են մեր ժողովրդին ազգային աղետի առջև կանգնեցնելու վտանգով։ Իսկ երբ այդ կարգախոսներն ուղեկցված չեն նաև իշխանապողության պահանջով, նրանք կեղծ ու փարիսեցիական են։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ իրադարձություններ են մեզ սպասում առաջիկայում։ Չնայած դժվար է հստակ գուշակություններ կատարել, բայց ինձ հավանական է թվում մոտավորապես հետևյալ սցենարը։ Առաջին. Թուրքիայի խորհրդարանը ձգձգելու է արձանագրությունների վավերացման գործընթացը կամ դրանք վավերացնելու է որոշ վերապահումներով, ձգտելով այդ եղանակով խթանել Ղարաբաղյան հակամարտության շուտափույթ կարգավորումը։ Երկրորդ. Հայաստանի խորհրդարանը սպասողական դիրք է գրավելու և փորձելու է արձանագրությունների վավերացման խնդրին անդրադառնալ միայն այն բանից հետո, երբ դրանք կվավերացվեն Թուրքիայի կողմից։ Երրորդ. Այս փակուղային վիճակից դուրս գալու գլխավոր խոչընդոտը համարելով Ղարաբաղի խնդիրը, միջազգային հանրությունը ճանալու է արագացնել վերջինիս հանգուցալուծումը, ինչը բացահայտորեն համընկնում է Թուրքիայի դիրքորոշմանը։ Չորրորդ. Սերժ Սարգսյանը, մատնանշելով հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման առիթով Հայաստանում եւ Սփյուռքում ծագած սուր ակազդեցությունը, միջնորդներից խնդրելու է որոշ դադար տալ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում, պատճառաբանելով, որ իր համար դժվար կլինի կարճատև ժամանակամիջոցում դիմակայել ևս մի այդպիսի ակազդեցության։ Հինգերորդ. Ըմբռնումով մոտենալով Սարգսյանի պատճառաբանությանը, միջազգային հանրությունը սակայն նրա թուլությունից օգտվելու պահը չկորցնելու համար մերժելու է այդ խնդրանքը եւ ընդհակառակը Ղարաբաղի հարցում ավելի եւս մեծացնելու է ճնշումները Հայաստանի վրա։ Վեցերորդ. Ամենայն հավանականությամբ շահագրգիռ ուժերը Հայաստանին հորդորելու են նաեւ առաջինը վավերացնել հայ-թուրքական արձանագրությունները այն հիմնավորումամբ, որ դրանից հետո Թուրքիայի համար հեշտ չի լինի ձգձգել վավերացման գործընթացը։ Եվ յոթերորդ. Իրերի դրամաբանությամբ մոտակա ամիսներին զարգացումներն ընթանալու են ոչ այնքան հայ-թուրքական հարաբերությունների, որքան Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղությամբ, որովհետև վերջին հաշվով հայ-թուրքական հաշտեցման հիմնապայմանը ոչ իսկ ցեղասպանության կնճիռն է, այլ Ղարաբաղի խնդրի հանգուցալուծումը։ Ինչպես տեսնում ենք, իրավիճակը չափազանց նուրբ է եւ զգայուն, ինչը մեծ պատասխանատվություն է պահանջում թե իշխանություններից, թե ընդդիմությունից, որոնք հավասարապես կանգնած են բարդագույն խնդիրների առջև։ Բարդությունը մի կողմից կայանում է նրանում, որ ներքաղաքական հակասությունները չխանգարեն հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացներին։ Մյուս կողմից, որ այդ գործընթացները զերծ մնան հայության համար վտանգավոր ու անցանկալի զարգացումներից։ Հայազգային կոնգրեսը մշտապես առաջնորդվել եւ այսուհետև ևս առաջնորդվելու է պատասխանատվության այս գիտակցությամբ։
Խուսափելով թե անխոհեմ գործողություններից, թե քաղաքական մաքսիմալիզմից, եւ հաշվի առնելով առաջին հերթին պետական շահը։ Դժբախտաբար նույնը չի կարելի ասել իշխանությունների մասին, որոնք համառորեն չեն ուզում օգտագործել ներքաղաքական խնդիրների լուծման եւ ազգային համերաշխության կայացման միջոցով Հայաստանի դիրքերն ամրացնելու եւ արտաքին մարտահրավերները դիմագրավելու ամենաթանկ ռեսուրսը։ Ինձ համար անհասկանալի է հետեւյալ առեղծվածը։ Քանի կասկած չկա, որ Սերժ Սարգսյանը հայ-թուրքական հարաբերությունների եւ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցերում անհարկի զիջումների է գնում օտարներից լեգիտիմություն ստանալու նպատակով, ապա ինչն է նրան խանգարում այդչափ նվաստանալու փոխարեն ցանկալի բաղձալի այդ լեգիտիմությունը խնդրել սեփական ժողովրդից և ստիպված չլինել այդպիսի զիջումներ կատարելու։ 17-րդ դարում Թուրքիայում կար մի փառամոլ և իշխանատենչ հոգևորական՝ Եղիազար այն Թապցի անունով, որը կաշարքի ու խարդավանքների միջոցով հաջողացրել էր հրճակվել թրքահայության կաթողիկոս, ահա որ վտանգի դակ դնելով հայոց եկեղեցու և հայ ժողովրդի միասնությունը։ Այն ժամիշ Էջմիածնի միաբանները ժողովեն գումարում և դիմելով նրան ասում. «Եղբայր, կաթողիկոս ես ուզում լինել, արի դարձիր ամենայն հայոց կաթողիկոս. Միայն թե ազգի գլխին փորձանք մի բեր ու մի պարակտիր մեր եկեղեցի»։ Եղիազարը համաձայնում է 10 տարի հանգիստ գահակալում մայրաթոր Սուրբ Էջմիածնում և այդպիսով կանխվում է հայոց եկեղեցուն սպառնացող աղետը։ Հայ ժողովրդի ողջ պատմության մեջ ազգային մտածողության ավելի լայնախոհ ու իմաստուն դրսևորում, քան Էջմիածնական միաբանների այս որոշումն է, ինձ հայտնի չէ։ Ինչու է Սերժ Սարգսյանին թվում, թե հայ ժողովուրդն ընդունակ չէ հանուն ազգային նպատակների ևս մեկ անգամ նման լայնախոհություն և իմաստնություն դրսևորելու, միայն թե ազգի գլխին փորձանք չբերի։ Շնորհակալություն։